Ադրբեջանական կողմը գրագաձ է հայկական թիրքերու և խաղաղ բնակավայրերու ուղղությամբ։ Հայաստանի և Արցախի արտաքին գործոց նախարարները քննարկած են հակամարտության կարգավորման վերաբերող հարցեր։ Կարմիր խաչը Լեռնային Ղարաբաղի տարածք և սահմանային հատվածներ մուտք պիտի ունենա հայկական և ադրբեջանական կողմերեն։ Թուրք-ադրբեջանական զորավարժությունները կքննադենք որպես լարվածության մեղմացման միտված քայլերուն վնասող գործողություն, արտաքին գործոց նախարարություն։ Արարատ Միրզոյանի և Հայաստանի մեջ Եվրամիության պատվիրակության ղեկավարի հանդիպումին ընդգծված է հայ քերիներու անվերաբա հայրենաթարցության խնդրի հրադաբությունը։ Աշխույժ գաշխատինք Արցախի ազատությունն ու բարեկեցությունը այս դժվարին ժամանակներում մեջ ապահովելու համար, կոնգրեսական Ջիմ Կոստա։ Նիկոլ Փաշինյան Ժոնատան Լակոդի հետ հանդիպումին ընդգծեց Ֆրանսայի կարևոր թերը որպես ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահ պետություն։ Օրվան կորոնայի վերը հաստատված է հիվանդության 501 նոր դեպք, ունինք 398 առողջացած, մահվան 15 դեպք։